Այսինքն վարորդները համաձայնել են այդ պայմաններին հաստատ։ Խոսքը պայմանների մասին չի գիտեք, ընդհանրապես ես ձեզ տեղեկացնեմ, երկու նորից եմ ասում, երկու շարժակալի վրա են ամենը տեղադրվել այդ սարքարումները, բայց վարորդների մոտ թուրմբռնման տեղիք է տվել, դա որը հարցել է ընդհանրապես։ Թուրմբռնում այնքանով, որքանով մենք միջազգային չափորոշիչները, որոնցով մենք փորձում ենք առաջնորդել, այս պահին մեր մոտ քանի որ նախադեպ չի եղել ամբողջ քաղաքային տրանսպորտի մեջ, այդ նախադեպը ոսր մեր պարկի համար դարձել էր ինչ-որ մի տաբուի նման մի բան, որ ուղղակի վարորդ ինքը չէր պատկերացնում զուտ անհնարված դաշտով պայմանավորված։ Դե ճիշտ ասած բոլորիս համար էր անհասկանալի, դրա համար ունեցանք դեն ինչ որ ունեցանք, բայց երկուիներ ամբողջությամբ սպասարկում են այս պահին։ Ներողություն, եկեք հերթականությունը պահենք, Աննա Զաֆարյան, հետո դուք, հա, խնդրեմ։ Պարսակսյան, ես ուզենայի ձեզ հարցնել, վարորդների դժողության նախարդրադառնանք, ասել էին, որ կան մի շարք խնդիրներ, որոնք նա կեղարը պիտի լուծվեին, հետո անդրադառնային սահմանցիկներին, ասեն խոսքը սահմանցիկներին է վերաբերում, հանգստացեն ողջունեն ալուն, աշխատանքային կայմանների, կապաններում բացիթող վիճակի, ասենք ինչ ասեք այդ մասին, արդյոք խնդիրը վերջի չէ լուծել։ Ճիշտ ասած, որ այդ առաջնահերթությունները, հա, բոլորի համար տարբեր է, ես կարծում եմ դա քիչ պակաս առաջնահերթություն չէ, իհարկե այդ ողոքի մասին, որ խնդիրներ կա, տեղյակ ենք ու այդ խնդիրները այնպես չի, որ այս 5 ամիսների ընթացքում ենք կուտակվել, ինչպես որ նաև մենք խնդիրներ ունեցանք նաև մանկապարտեզներում, երբ որ հայտնվեցինք